Ազգային ժողովի 2026 թվականի հունիսի 7-ի հերթական ընտրություններին առաջադրված Հանրապետություն կուսակցության կողմից 2026 թվականի ապրիլի 23-ին Կենտրոնական ընտրական հանձնաժողով են ներկայացվել գրանցման համար անհրաժեշտ փաստաթղթերը։ Հանրապետություն կուսակցության Ազգային ժողովի 2026 թվականի հունիսի 7-ի հերթական ընտրություններին մասնակցելու մասին դիմումին կից ներկայացված փաստաթղթերի ուսումնասիրության ժամանակ պարզվել է, որ Հանրապետություն կուսակցության կողմից ներկայացված ընտրական ցուցակում ընդգրկված թեկնածուի՝ Էդուարդ Ստեփանի Մարգարյանի, ով ընտրական ցուցակում զբաղեցնում է 69-րդ հերթական համարը, փաստաթղթերից բացակայում է հայերենի տիրապետելու հանգամանքը հավաստող փաստաթղթի պատճենը։ Հիմք ընդունելով Ընտրական օրենսգրքի 84-րդ հոդվածի 2-րդ և 7-րդ մասերը, Կենտրոնական ընտրական հանձնաժողովը գտնում է, որ անհրաժեշտ է տրամադրել 48 ժամ նշված դիմումին կից փաստաթուղթը լրացնելու համար։ Վերոբրյալի հաշվառմամբ և ղեկավարվելով Ընտրական օրենսգրքի 84-րդ հոդվածի 7-րդ մասի 3-րդ պարբերությամբ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը որոշում է Հանրապետության կուսակցությանը տալ 48 ժամ նշված փաստաթուղթը լրացնելու համար։ Տրվող ժամկետը լրանում է 2026 թվականի մայիսի 2-ին ժամը 18:00-ին, և սույն որոշումն ուժի մեջ է մտնում նիստում հրապարակվելու պահից։ Սույն որոշումը կարող է բողոքարկվել նաև Հայաստանի Հանրապետության վարչական դատարանում օրացուցային 3 օրվա ընթացքում։ Պարոն Հովակիմյան, կուսակցության լիազոր ներկայացուցիչը գտնվում է դահլիճում, խնդրի մասին տեղյակ է, կփորձեն իրենք էլ այդ շտկումը վերացնել։ Լիազոր ներկայացուցիչին պիտի խնդրեմ ներկայանալ։ Եթե արխիվը աշխատում է 48 ժամվա ընթացքում, մենք ավելացնենք թերությունը, եթե ոչ, ապա վերադարձրեք ընտրությունը, քանի որ դիպլոմը հայկական չէ, դպրոցում ասացին, որ տվյալ փաստաթուղթը դեռևս չի պահպանվել, իրենք որ եթե արխիվից վերցրել։ Ճիշտն ասած, ներքին գործերի նախարարությունի հետ պայմանավորվել ենք, մտածելով, որ տեղեկանքների հետ կարող խնդիր առաջանա։ ԿԳՄՍ-ի հետ պայմանավորվել ենք, որ իրենք էլ ոչ աշխատանքային օրինաչափ, որտեղ հնարավոր է հայերեն տիրապետման տեղեկանքի համար դիմեն, բայց արխիվի հետ կապված առաջին անգամ ես մի քիչ դժվարանում եմ, որ մենք արխիվն էլ, բայց դուք իմացել եք խնդիրը կա, չէ՞։ Ասենք, որ այսօր, երեկ, ինչի՞ չեք դիմել։ Արխիվ, արխիվ, արխիվ։ Հետ եմ ասում, արխիվ, ինչի՞ չեք դիմել այսօր։ Դու ժամանակի առումով չհասցրեցին դիմել։ Լավ։ Չէ, չէ, հա, այսինքն բան է այդ, հա, տեղեկանք, հա, ճիշտ է, ԿԳՄՍ-ի, այո, հա, քննություն, ստուգարկում, հա, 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 ճիշտ է, այդ տարբերակը կա։ Խոսքով, հարգելի գործընկեր, այլ առաջարկներ նախագծի հետ կապված դիտողություններ չկան, այդ դեպքում նախագիծը, որը Տիկին Գրիգորյանը ներկայացրեց, ներկայացնում եմ քվեարկության, ովքեր են կողմ նախագծի հաստատմանը, կողմ 7, դեմ չունեք, որոշումը ընդունված է։ Հաջորդ օրակարգային հարցը արդեն մեզ մոտ նախագծով 5 է թվագրված, բայց իրականում 4-րդն է արդեն։ Եվ այսպես Ազգային ժողովի 2026 թվականի հունիսի 7-ի հերթական ընտրություններին մասնակցելու նպատակով այլազգ կուսակցության կողմից ներկայացված փաստաթղթերի